Schön im Banner! Schatze, komm, jetzt kommen wir jetzt, war das da die Tagesan. Geluche, mecke sein, da kennt ihr am Urbanake, ihr wollen es kaprenk, auch können im Wald dann kommen. Ach, dann ake, mehr, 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 Վերց Արմենիայի արքային մեծապատի վարքա վարազդատին։ Խնդրում ենք ուղարկել մեր երկիր ձեր լավագույն բռնցքամարտիկին, մասնակցելու օլիմպիական սրբագույն խաղերին։ Դու քեզ հայրու մեջ տեսել ես։ Ինձ ինչ է եղել որ։ Գնում է Հունաստան։ Մենակ։ Ին որ գնալու է դա հաստատ։ Գոտոշ հերդա։ Գիտես։ Հեչ պարտադիր չի որ Հունաստանում իմանա թե ես արքան եմ հայոց։ Վայ ամա, սա հաստատ իրեն Զևսի նավն է։ Այո, քշի, արագ։ Քո հայրիկը մասնակցում է օլիմպիական խաղերին։ Ինչ ձերս արդու։ Դրանք, մենք ես սիրում ենք, դրանք։ Ես էլ եմ ինձ սիրում։ Անախ դու դրանքս։ Այդ ես եմ այդ նամակը գրել, անհետաձգելի գործ ունեմ քեզ հետ։ Մասնակիցեք։ Այո։ Երկիրը, անունը, Վարազդատ, մեծ հայք, Արմենիա, Դարբին։ Եվ ինչի՞ է պետք այն Դարբնի մահը։ Դարբնի մահը ինձ պետք չէ, ինձ պետք է մահը հայոց արքայի։ Մարդ աստվածներին, մարդը սկսվում է։ Վայ, չէի տեսել, մի վատ չէի։